Ողջույն, ես Ժորն եմ։ Իսկ ես վեգան։ Մենք բլոգերներ ենք, նաև EduVenhub կրթական ծրագրի բանախոսները։ Մեր համագործակցությունը մեդիագրագիտություն տարածող այս ծրագրի հետ սկսվել է դեռևս 2018 թվականից։ EduVenhub-ը շարժական կրթարան է, որն արդեն հասցրել է անցնել ավելի քան 18000 կիլոմետր եւ տարածել մեդիակրթություն երիտասարդների շրջանում, հատկապես նրանց, ովքեր ապրում են գյուղական համայնքներում։ Որպեսզի պատկերացնեք, թե ինչքան է 18000 կիլոմետրը, բավական է հիշել, որ Երևանից Լոս Անջելես կազմում է մոտավորապես 11000 կիլոմետր։ Edu բառը անգլերեն education, կրթություն բառի կրճատ տարբերակն է։ Վենը մեր ծրագրի սիմվոլ եւ տրանսպորտային միջոց մեքենայի թափքի տեսակն է, իսկ hub թարգմանաբար նշանակում է հանգույց, այսինքն շարժական կրթական հանգույց։ Ծրագիրն իր տեսակի մեջ առաջինն է ամբողջ ԱՊՀ տարածաշրջանում, որն հասցրել է դասընթացներ իրականացնել ոչ միայն Հայաստանի տարբեր մարզերում, այլ նաև Վրաստանում, Ռուսաստանում, Ուկրաինայում եւ այլուր։ Ընդ որում այս բոլոր երկրներ մեր թիմն այցելել է հենց մեր վեն տեսակի մեքենայով։ Կարծում եք հեշտ էր այդքան օրեր չքնել ու ճանապարհին անցկացնել։ Հեշտ չէ։ Հերթը քոնն է։ Հետևիր մեր վիդեոդասերին, սովորիր նոր հմտություններ ու գիտելիքներ, որոնք քեզ հատկապես պետք կգան թվային անծայրածիր աշխարհում։ Իդեպ, դիտելով EduVenhub-ի վիդեոդասերը, դուք կստանաք հնարավորություն մասնակցելու մրցույթի։ Պայմանները հետևյալն են. պետք է դիտել բոլոր 10 վիդեոները, այնուհետև մենք ձեզ կուղարկենք թեստային հարցեր եւ մեկ առաջադրանք։ Հարցերին պատասխանելուց եւ առաջադրանքը լրացնելուց հետո պետք է սպասել։ Մեր թիմը կընտրի մասնակիցներից մի քանիսին եւ նրանք կստանան հնարավորություն շահելու էքշն տեսախցիկներ, երկօրյա կրթական սեմինարի տոմսեր եւ այլն։ Այս վիդեոդասի ընթացքում կսովորենք ինչպես գտնել թեմաներ բլոգինգի համար, ինչ տեխնիկական պարագաներ են անհրաժեշտ, ինչ տարբերություններ ունեն տեսախցիկներն ու հեռախոսը։ Իհարկե չենք մոռանա անդրադառնալ նաև հետաքրքիր փաստերին եւ պատմել ձեզ Erasmus+ ծրագրի եւ դրա ընձեռած հնարավորությունների մասին։ Եկեք արդեն պարզենք, թե իրականում ինչպես է ստեղծվում վլոգը կամ բլոգը, ինչ քայլեր են պետք պատրաստի եւ հետաքրքիր բովանդակություն ստեղծելու համար։ Իրականում, ինչպես արդեն նշել եմ, այս գործընթացը բավականին ջանք ու եռանդ է պահանջում։ Առաջին քայլը, որը ձեզանից կպահանջվի ձեր վլոգը կամ տեքստային բլոգը իրականացնելու գործում, դա լսարանի հստակեցումն է։ Այսինքն դուք պետք է հստակ պատկերացնեք, թե ում համար եք պատրաստվում ստեղծել տվյալ կոնտենտը, ովքեր են լինելու ձեր թիրախում եւ ովքեր են կարդալու կամ դիտելու ձեր տեսանյութը։ Օրինակ, չեք կարող բացառապես նորաձևությամբ հետաքրքրվող մարդկանց պատմել քիմիայի կամ ֆիզիկայի մասին։ Իրականում կարող եք, բայց վստահեցնում եմ, դա նրանց ընդհանրապես չի հետաքրքրի։ Կրկնվեմ, հստակեցրեք ձեր լսարանը, նոր անցեք առաջ։ Հաջորդ քայլը բլոգի հիմնական ուղղվածությունը որոշելն է, այսինքն հասկանալը, թե ինչ թեմայով կամ թեմաներով եք պատրաստվում վարել այն։ Մեր օրերում կան բլոգներ ամեն ինչի մասին առանց չափազանցության, սկսած սպորտից, առողջ ապրելակերպից, գեղեցկության ոլորտի բլոգներից, մինչև բլոգներ օրինակ գնացքների կամ թանկարժեք մեքենաների մասին։ I like when my skin feels really clean and ready to go. When the night has come. Բլոգը սկսելու լավագույն տարբերակն ու մոտիվացիան դա ցանկությունն է ձեր շատ սիրելի որևէ երևույթի, թեմայի կամ նույնիսկ առարկայի մասին այլ մարդկանց հետ կիսվելու։ Կամ երբ ունեք հստակ գիտելիքներ կամ հմտություններ եւ ցանկանում եք կիսվել փորձով այլ մարդկանց նույնպես փոխանցել դա եւ ինչ-որ բան սովորեցնել։ Կլինի դա օրինակ քաղաքագիտություն, թե կիթառ նվագել։ Հավատացեք, որ ոչ միայն ցանկացած հմտություն, այլ նաեւ ցանկացած մասնագիտություն կարելի է վերածել բլոգի, եթե բավականաչափ ջանքեր եւ ցանկություններ դնեք դրանում։ Նույնիսկ ձեր ամենասովորական հոբիները կարող են վերածվել հետաքրքիր բլոգների։ Իհարկե կան նաև հակառակ դեպքեր, երբ որևէ մեկը շատ ցանկացել է զբաղվել բլոգինգով եւ հետո սկսել է ուսումնասիրել, թե հատկապես ինչ թեմայից կարող է խոսել։ Բայց բնականաբար այստեղ նույնպես դուք պետք է ունենաք որոշակի գիտելիքներ եւ շարունակեք ուսումնասիրել թեման, որով պատրաստվում եք խոսել։ Լսարանի ու թեմայի հստակեցնելուց հետո անցնում ենք բուն գործին՝ սցենարի եւ դրա կառուցվածքի մշակմանը։
Յուրաքանչյուր բլոգեր ինքն է որոշում, թե ինչպիսի կառուցված պետք է ունենա իր տեսանյութը կամ բլոգը։ Նախ պետք է հստակեցնեք, թե ինչ ծավալի պետք է լինի ձեր բլոգը, իսկ տեսանյութերի դեպքում ինչքան տևողություն պետք է այն ունենա, ապա նոր սկսեք աշխատել ձեր սցենարի վրա։ Հիմնականում սցենարները բաժանված են լինում 3 հիմնական մասերից՝ սկզբնամաս, գլխավոր մաս եւ վերջաբան։ Սկզբնամասում դուք պետք է անդրադառնաք հիմնականում տեսանյութի կամ բլոգի բուն իմաստին, այսինքն հակիրճ ներկայացնեք, թե ինչից եք պատրաստվում խոսել տվյալ նյութի մեջ, որից հետո անցնում եք ձեր բուն գլխավոր մասին, որի շրջանակներում կարող եք ավելի ընդլայնվել եւ ավելի մանրամասն խոսել տվյալ թեմայից։ Իսկ վերջնամասում արդեն կարող եք ամփոփել ձեր բլոգը եւ նշել հավելյալ տեղեկությունները, եթե այդպիսի կարգ են։ Տեսանյութերի դեպքում կարևոր է նախապես հասկանալ, թե տեքստի որ հատվածն եք դուք խոսելու տեսախցիկի առաջ, իսկ որ հատվածը լրացնելու voice-over-ների միջոցով։ Իդեպ voice-over-ը բավականին օգտակար տերմին է իմանալու համար։ Դա այն հատվածն է, որը որ հավելյալ ձայնագրվելու եք եւ լսվելու է միայն ձեր ձայնը։ Իհարկե չենք բացառում նաեւ, որ կան այնպիսի վիդեոբլոգներ, որտեղ որ խոսքը ընդհանրապես բացակայում է։ Այս ամենը մտովի պատկերացնելուց հետո անցնում ենք դեպի նկարահանման փուլ։ Vega Չորրորդ վճռական փուլը նկարահանման փուլն է։ Շատերը սկզբնական շրջանում լարվում են տեսախցիկի առաջ, բայց հավատացեք, մի քանի փորձից հետո դա էլ է անցնում։ Նկարահանման ժամանակ կարևոր է մեզ մոտ ունենալ լիովին ստուգված եւ լիցքավորված տեխնիկա, սկսած տեսախցիկից, վերջացած մնացած անհրաժեշտ պարագաներով։ Եթե ունեք լույսեր, միկրոֆոն, բնականաբար դրանք նույնպես պետք է լինեն պատրաստ, պետք է լինեն ստուգված եւ պետք է լինեն միշտ ձեզ հետ։ Նկարահանման վայրը բնականաբար ընտրում ենք կախված թեմայից եւ փորձում ենք հնարավորինս պահպանել մեր սցենարի կառուցվածքը։ Դա հետագայում մոնտաժի ժամանակ ձեզ շատ կօգնի։ Իհարկե, մոնտաժին դեռ կանդրադառնանք մեր մյուս վիդեոներում։ Եթե պլանավորում եք նկարահանումն իրականացնել դրսում, մի մոռացեք ստուգել, թե ինչ եղանակ է լինելու այդ օրը, քանի որ բացի նրանից, որ կկարողանաք ճիշտ կադրեր անել, որոնք ամբողջովին կհամապատասխանեն ձեր թեմային եւ ձեր պլանավորածին, նաեւ օրինակ անձրևից չեք փչացնի ձեր տեսախցիկը։ Նկարահանումից առաջ կարևոր է նաեւ որոշել ձեր արտաքին տեսքը, այսինքն թե ինչ եք կրելու, ինչ դիմահարդարմամբ կամ սանրվածքով եք լինելու։ Ընդ որում հագուստը պետք է հարմարեցնել ոչ միայն եղանակային պայմաններին, այլ նաեւ ձեր վիդեոյի թեմային։ Օրինակ, եթե պատրաստվում եք նկարահանել վլոգ լեռնագնացության մասին, խորհուրդ չի տրվում կրել բարձրակրունկներ կամ ձեր ամենաշքեղ կոստյումը, ասում են այնքան էլ հարմար չի։ Swapped to heels when I got up there. I'd climb that section and then I would get lowered back down to the start of that section so I could climb it again and again. Հիշում եք, երբ նախորդ տեսանյութերից մեկում խոսեցինք տեխնիկական որակի կարևորության մասին։ Տեխնիկական որակի համար ամենակարևոր փուլը հենց նկարահանման փուլն է։ Բայց նկատի ունեցեք, որ տեխնիկապես լավ որակի վիդեո ունենալու համար պարտադիր չի ունենալ պրոֆեսիոնալ տեսախցիկ։ Հիմա հեռախոսների տեսախցիկները նույնպես բավական լավ որակ են ապահովում։ This pioneering periscope structure gives you a super zoom that brings you closer to the things you love. Սակայն նույնիսկ հեռախոսով նկարահանման դեպքում կան կանոններ, որոնց հարկավոր է հետևել։ Լավ կադրի կարևորագույն բաղադրիչներից մեկը դա լույսն է։ Անկախ նրանից լուսավորում եք կադրը բնական լույսով թե արհեստական, միևնույնն է աշխատեք անել այնպես, որ այն չընկնի անմիջապես ձեր դիմացից կամ առավել ևս վերևից։ Բնականաբար իդեալական կադր ստանալու համար պետք կգան լույսի մի քանի աղբյուրներ, սակայն եթե ունենք ընդամենը մեկը, ապա այդ դեպքում ընդունված է այն տեղադրել դեմքից մի փոքր վերև եւ մի փոքր աջ կամ ձախ։ Եթե նկարահանում եք բնական լույսով, այսինքն նկարահանումն իրականացնում եք կամ դրսում, կամ էլ պարզապես նստած եք պատուհանի մոտ, այս դեպքում նույնպես նախընտրելի է, որ արևը չընկնի անմիջապես ձեր վերևից կամ անմիջապես ձեր դեմքին ուղիղ դիմացից։ Այս դեպքում տեխնիկական լեզվով ասած ավելի փափուկ լույս ստանալու համար նախընտրելի են առավոտյան կամ երեկոյան ժամերը։ Սակայն այս դեպքում հիշեք մի կարևոր բան։ Եթե որոշեք ձեր վիդեոն նկարահանել օրինակ մայրամուտին, կարող է ստացվել այնպես, որ ձեր վիդեոյի սկզբում կադրը ունենա մեկ լուսավորություն, իսկ վիդեոյի վերջում արդեն լրիվ մեկ այլ։ Հաջորդ կարևոր տեխնիկական կետը դա ձայնն է։
Անկախ նրանից, թե ինչքան լավն է կադրը, դուք չէի կարողանա այս տեսանյութը մինչև վերջ դիտել, թե իմ ձայնը լսվեր օրինակ այսպես։ Չնայած նրան, որ կան նաև շատ մատչելի միկրոֆոններ, որոնք աշխատում են նաև հեռախոսների միջոցով, այնուամենայնիվ նույնիսկ դրանց բացակայության պայմաններում, հետևելով որոշակի հասարակ կանոնների, կարող եք ստանալ բավականին մաքուր ձայն։ Չնկարահանել աղմկոտ վայրերում, որտեղ կան սարքավորումներ։ Չնկարահանել դատարկ կամ կիսադատարկ տարածություններում, որտեղ կա արձագանք։ Եվ երրորդը, միկրոֆոնը շատ մոտ չպահել բերանին, քանի որ այն կարող է լսվել այսպես։ Կան մի քանի կանոններ կապված հենց կադրի հետ։ Իդեպ այս բառն արդեն մի քանի անգամ օգտագործեցինք, բայց կարծես թե մոռացանք նշել, թե ինչ է այն։ Հենց հիմա դուք ձեր էկրանին տեսնում եք կադր։ Գոյություն ունեն կադրի այսպես ասած պլաններ՝ խոշոր պլան, միջին պլան, ընդհանուր պլան, մակրո պլան եւ այլն։ Վլոգինգում ամենահաճախ հանդիպողները խոշոր ու միջին պլաններն են։ Իհարկե ոչ օրինակ ճամփորդական վիդեոների դեպքում։ Ինչպես օրինակ երբ պետք է ցույց տալ տեսարժան վայրեր, միջոցառումներ ու բազմաթիվ մարդկանց։ Խոսքը այն վիդեոների մասին է, որտեղ բլոգերը նստած է տեսախցիկի առջև եւ խոսում է որևէ թեմայից։ Այս դեպքում աշխատեք այնպես անել, որ կադրում ձեր գլուխը չկտրվի, սակայն չափից ավել տարածություն էլ գլխի վերևում թողնել պետք չէ։ Տեսախցիկը սովորաբար տեղադրվում է աչքերի բարձրությամբ։ Սա ոչ միայն ընդունված ձև է, այլ նաև մտերմության զգացողություն է ստեղծում ձեր հանդիսատեսի մոտ, որը ձեզ նայում է միևնույն հարթության վրա եւ կենտրոնանում ձեր ասածին։ Հինգերորդ ոչ պակաս կարևոր փուլը մոնտաժի փուլն է։ Իհարկե ցանկալի է, որ դուք դեռևս նկարահանումից առաջ գոնե մոտավոր պատկերացում ունենաք, թե ինչ տեսք է ունենալու ձեր վերջնական վիդեոն։ Հետևաբար նկարահանելիս այս դեպքում կկարողանաք հստակ իմանալ ձեզ ինչ կադր է պետք, ինչ կադր այնքան էլ պետք չի գա, ու արդյունքում չեք ունենա ֆայլեր, որոնք ոչ միայն կծանրացնեն ձեր հեռախոսը, տեսախցիկն ու համակարգիչը, այլև հետագայում չեք իմանա դրանց հետ ինչ անել կամ մոնտաժում որտեղ տեղավորել։ Հիշում եք, երբ ասում էի, որ տեխնիկան նույնպես պետք է ստուգել նախապես մինչև նկարահանումը, որպեսզի այսպես ասած ֆորս մաժորային իրավիճակներ չառաջանան։ Խնդրի առաջ չկանգնելու համար ցանկալի կլինի, որպեսզի ունենաք ձեր ֆայլերի քոփիները, հայերեն ասած կրկնօրինակները, քանի որ հաճախ նրանք ունեն սովորություն ծրագրերում կորելու կամ ինչ որ բան չի պահպանվում եւ մեր ամբողջ աշխատանքը կարող է ջուրը լցվել։ Քանի որ մոնտաժի մասին շատ ավելի մանրամասն խոսելու ենք մեր հաջորդ վիդեոներում, որոնք իդեպ ոչ մի դեպքում բաց չթողնեք, այս պահին անդրադառնամ մի քանի կարևոր կետի։ Մարդիկ հաճախ կարծում են, որ վիդեոյում շատ կարևոր է միայն տեսանյութը, ինչն իհարկե այդպես է, բայց երբեք պետք չէ մոռանալ ձայնի մասին։ Վատ ձայնով տեսանյութը, հավատացեք, շատ ավելի դժվար է դիտելը, քան նույնիսկ վատ կադրով վիդեոն։ Հետևաբար նկատի ունեցեք, որ մոնտաժելիս պետք է առանձնահատուկ ուշադրություն դարձնեք նաև թե ձեր ձայնին վիդեոյում, թե երաժշտությանը, որը օգտագործում եք, եւ թե այսպես ասած աուդիո էֆեկտներին, ձայնային էֆեկտներին, որոնք գուցե ցանկանաք ավելացնել վիդեոյին։ Աշխատեք, որ ընտրած երաժշտությունը չունենա հեղինակային իրավունք, քանի որ ենթադրվում է, որ հետո ցանկանալու եք այն տեղադրել սոցկայքերից որևէ մեկում։ Հաջորդ փուլում, երբ արդեն ունենք պատրաստի տեսանյութը, թվում է, թե պետք է այն հրապարակենք, բայց սխալվում եք։ Նախ եւ առաջ պետք է փորձեք ստեղծել thumbnail-ը, այսինքն գլխավոր նկարը, որը որ պետք է լինի այնքան գրավիչ, որպեսզի գրավի դիտողին։ Իրականում նկարահանման ժամանակ կարող եք նաեւ ամենահետաքրքիր կադրերի ժամանակ լուսանկարվել, որը հետագայում կօգտագործեք որպես thumbnail։ Կարևոր նախապայման է նաև մշակել մարտավարություն ճիշտ ժամանակին եւ ճիշտ օրը ձեր տեսանյութը հրապարակելու համար։ Օրինակ, եթե դուք պլանավորել եք այն հրապարակել գիշերվա ժամը 3-ին, վստահաբար ունենալու եք ավելի քիչ դիտումներ, քանի որ այդ պահին բոլորը պարզապես քնած են։ Տեսանյութը նկարահանել ենք, մոնտաժել ենք, տեղադրել ենք օրինակ YouTube-ում, ժամանակն է հավաքել դիտումներ, այսինքն տեսանյութի առաջխաղացման փուլն է։ Սա կարևոր փուլ է հատկապես, երբ դուք սկսնակ եք եւ այն կարող է բավականին դժվար լինել։ Բնականաբար առաջին բանը, որ կարելի է անել, տեսանյութը անխնա տարածելն է, ինչպես ընդունված է ասել ժորի շատ սիրելի սոցկայքերից մեկում։ Կարող եք ուղարկել այն ձեր ընկերներին, բարեկամներին, ծանոթներին եւ խնդրել, որ իրենք էլ նույն կերպ ուղարկեն իրենց ընկերներին, բարեկամներին եւ ծանոթներին, քանի որ ամենասկզբում դուք հաստատ ունենալու եք օգնության եւ աջակցության կարիք։ Հիշում եք, երբ խոսեցինք thumbnail-ների, վերնագրերի, ալիքի ձևավորման կարևորության մասին։ Այս ամենը նույնպես ձեզ օգնելու է տարածել ձեր վիդեոն, քանի որ ավելի գրավիչ է լինելու նաև այն մարդկանց համար, ովքեր ձեր ալիքին առաջին անգամ են հանդիպում YouTube-ում։
Բացի սրանից, բնականաբար պետք է գտնել մարդկանց, ովքեր հետաքրքրված են այն թեմայով, որով նկարահանել եք ձեր վիդեոն։ Նման մարդկանց կարելի է գտնել օրինակ Facebook-յան խմբերում։ Հաճախ ինքներդ էլ նկատած կլինեք, որ շատերը տարբեր վիդեոներ կամ նյութեր են տեղադրում այս կամ այն խմբում, բնականաբար խմբի թեմային ավելի մոտ։ Անկախ նրանից, թե որ սոցցանցն է ձեր գործունեության հիմնական հարթակը, մի խուսափեք օգտագործելուց նաև մյուսները, քանի որ դրանք կարող են օգնել ել ավելի տարածել ձեր ստեղծած քոնթենթը։ Դա կարող է լինել նույն տեսանյութը տարբեր սոցցանցերում տեղադրելու տեսքով կամ ավելի փոքր անոնսային վիդեոներ սարքելու եւ օրինակ LinkedIn-ում կամ Telegram-ում տեղադրելու տեսքով։ Իհարկե մեր օրերում կան բազմաթիվ տեսախցիկներ, բայց ինչպես արդեն նշեցի, պարտադիր չէ ունենալ պրոֆեսիոնալ տեսախցիկ լավ որակի վիդեոներ ստանալու համար։ Փորձենք հասկանալ հեռախոսի եւ տեսախցիկների միջև ամենաէական տարբերություններից մի քանիսը։ Սկսենք հեռախոսից։ Բնականաբար այս սարքի հիմնական առավելությունը կայանում է նրանում, որ այն շատ փոքր է, հարմար, միշտ մեզ հետ է, անկախ նրանից ճամփորդում ենք, թե պարզապես ինչ-որտեղ հյուր գնում, այսինքն եթե նույնիսկ պատահաբար միտք ծագի որևէ վիդեո նկարահանել, այն միշտ մեր ձեռքի տակ է։ Այն թեթև է, տեղավորվում է պայուսակում, ավելորդ տեղ չի զբաղեցնում, մի խոսքով թեթև եւ պարզ սարք։ Բացի դրանից, պրոֆեսիոնալ տեսախցիկներով աշխատելը երբեմն կարող է բարդ թվալ սկսնակների համար։ Ես օրինակ այնքան էլ լավ գլուխ չեմ հանում պրոֆեսիոնալ տեսախցիկներից, այնպես որ ինձ նույնպես շատ ավելի հեշտ է նկարահանել հեռախոսով։ Նաև ավելացնեմ, որ մեր օրերում կան բազմաթիվ հրաշալի մոնտաժային ծրագրեր նախատեսված հենց հեռախոսների համար։ Այսինքն դուք կարող եք մոնտաժը սկսել նկարահանումից անմիջապես հետո առանց կադրերը որևէ տեղ տեղափոխելու, երբեմն նույնիսկ նկարահանմանը զուգահեռ։ Այս ծրագրերը ոչ միայն օր-օրի շատանում են, այլ նաև հագենում նոր ֆունկցիաներով, ինչը նշանակում է, որ դրանցով կարելի է մոնտաժել ոչ միայն կարճ վիդեոներ, այլ նաև երկար ամբողջական վլոգներ։ Վլոգերների շրջանում մեծ տարածում են գտել նաև action տեսախցիկները, իրենց հարմարավետության, փոքր չափերի եւ անվտանգության շնորհիվ։ Հիմա կասեք, որ ես միշտ ինձնից եմ օրինակներ բերում, բայց ես նկարահանում եմ միայն action կամերայով։ Հետաքրքիր փաստ է, որ ամենափոքր action տեսախցիկը կարող է տեղավորվել մարդու ափի մեջ։ Այն կշռում է ընդամենը 27 գրամ։ Ու ընդհանրապես action կամերաները կշռում են 27 գրամից մինչև մի քանի 100 գրամ, որոնք թույլ են տալիս վլոգերներին տեղից տեղ շարժվել առանց որևէ հավելյալ ծանրություն քարշ տալու։ Բացի իրենց փոքր չափերից, action կամերաները նաև ջրակայուն են, ինչը թույլ է տալիս վլոգերներին նկարահանումներ իրականացնել նաև ջրի տակ մոտ 40 մետր խորության վրա։ Բացի այդ, action տեսախցիկներով հնարավոր է նաև նկարել 4K եւ 8K որակի տեսանյութեր, ինչպես նաև սրանք դիմացկուն են հարվածների նկատմամբ, ինչը թույլ է տալիս այս տեսախցիկներն օգտագործել սպորտում, էքստրեմալ տուրիզմի պայմաններում եւ այլն։ Բազմաթիվ action տեսախցիկներով հնարավոր է նաև նկարահանել 360 աստիճանի պատկեր, ինչը ենթադրում է, որ կարող եք տեսանկարահանել միանգամից ձեր շուրջ բոլորը, բայց այնուամենայնիվ այս տեսախցիկների հնարավորությունները սահմանափակ են։ Իսկ ահա պրոֆեսիոնալ տեսախցիկներն առհասարակ օգտագործվում են ֆիլմարտադրության, հեռուստատեսության մեջ, բայց իհարկե վիդեոբլոգերները նույնպես օգտվում են դրանցից։ ARRI has been accumulating knowledge and experience of what filmmakers want from their tools. No matter what or where they're shooting, ARRI cameras are robust, reliable. Այս տեսախցիկների հիմնական առավելություններից մեկը բազմաթիվ տեսապակիներ, այսինքն օբյեկտիվներ կիրառելու, դրանք ըստ անհրաժեշտության փոփոխելու հնարավորությունն է։ Այս տեսախցիկները շատ ավելի լուսազգայուն են եւ կարողանում են ընկալել շատ ավելի շատ գույներ։ Իհարկե պայմանավորված բարձր որակով այս տեսախցիկների ֆայլերը նույնպես բավականին ծանր են, հետեւաբար դրանց հետ աշխատելը շատ ավելի բարդ է։ Օրինակ հեռախոսների համար նախատեսված մոնտաժային ծրագրերով այս կադրերը մոնտաժել չեք կարողանա։ Իդեպ նման տեսախցիկները քաշով նույնպես շատ ավելի ծանր են եւ չափերով շատ ավելի մեծ, քան օրինակ հեռախոսը կամ action տեսախցիկները։ Եվ իհարկե այս տեսախցիկներով աշխատելու համար պետք են որոշակի գիտելիքներ թե նկարահանման փուլի համար, թե մոնտաժի։ In
my case, I applied for a type of Erasmus called, and it's gonna sound a little bit weird, Erasmus KA 107 Plus. It's a type of Erasmus where you can go to developing countries. We have like different types of Erasmus programs. One of them is the most famous one, which is like Erasmus Plus, so you can go to different countries in Europe. And this one is a little bit different because you go to different countries all around the world that they are like developing. The application process is mainly the same in both type of exchanges. First, I'm gonna talk a little bit about the exchange process and then about the scholarships, because I think it's quite important as well. About the exchange process, the first thing that you have to think about is which universities you're interested in, which countries, because each bachelor degree or each type of field have like their own exchanges. So you have to start thinking about that, which is like the favorite place that you want to go. So you have to think about which language they are using there, how is the university. So you have to search or do a research a little bit about the offer of the university, to do your learning agreement. That's for me like the most important thing about this first exchange process application. Then also after that you can do a list of which are like your favorite countries to go, and of course they are going to ask you about the language. Usually you have to do exam in order to know like your language level. It can be like an exam, like official one, like Cambridge exam, but in some universities, like my university, you can do an exam on the like University Academy. It's usually cheaper and easier, and it's perfectly valid, so you can use that title also to go on an exchange. Also after that, you have to fill the application with general information such as your name, your surname, your address, what are you studying, general stuff about your bank account. And after that, they will take into account, in order to select you, your marks. You will have a little bit time where you will gonna wait about if they are like giving you the option of doing the exchange or not. And you will have to look also to the scholarships. You have to search a little bit if the country that you're going, you will have a scholarship or not. Usually the scholarships, for example in Erasmus projects, they can give you the amount of money at the beginning of the exchange, each month of the exchange, or at the end of the exchange. So that's also important. And depending on the country, you can have a higher amount of money or not so high, depending on the cost life of the country and everything. And after this, once you have your confirmation that you're gonna go on an exchange, it's very important to start searching about where you're gonna live, if you need a visa or not. It's very important also, and I think it's really helpful if you contact with students' organizations such as ESN, for example, like Students Network, in order to have more information. They can be really, really helpful about everything. After all of this, you have your application completed. Բլոգերի մեյնսթրիմ հայտնիությունը սկսել է զարգանալ 2004 թվականից, երբ հատկապես լրատվականներն ու քաղաքական գործիչները սկսեցին օգտագործել այս հարթակը որպես կարծիք ձևավորելու միջոց։ Արդեն մի քանի տարի է, ինչ Telegram-ում կա ֆունկցիա, որը թույլ է տալիս նամակը ջնջել ոչ միայն ձեր, այլև չաթի մյուս բոլոր մասնակիցների համար։ 2013 թվականից գաղտնի չաթերի համար այստեղ գործում է նաև այսպես ասած ինքնաոչնչացման ֆունկցիան, ինչը թույլ է տալիս ձեռքով չջնջել նամակները։ Դոմեյնը YouTube անունով գրանցվել է ճիշտ Սուրբ Վալենտինի օրը, փետրվարի 14-ին, 2005 թվականի։ Իսկ դուք գիտեիք, որ Twitter-ի բոլորիս քաչ հայտնի կապույտ թռչունն ունի անուն, այն կոչվում է Larry։ Արդեն երկար տարիներ YouTube-ում ամենաշատ բաժանորդներն ունեցող անհատը PewDiePie-ն է։ Այս վիդեոն նկարահանելու պահին նրան հետևում է 111 միլիոն մարդ։